Այն ինչ որ դուք ասում եք, սահմանազատման աշխատանքի հետ չի կարող ունենալ որևէ կապ։ Դուք տեղյակ եք, որ մոտակայքում հսկայական այլ բնույթի աշխատանքներ են տեղի ունենում, այդ թվում ինժեներական, որոնք, այսինքն, որտեղ ինչ ականազերծում տեղի ունեմ, չափագրում արվում, բա շինարարություն են անում մարդիկ, բա առանց մետրը չափելու են շինարարություն անել։ Դուք տեղյակ չեք այնտեղ ինչա տեղի ունենում։ Կարող ենք կազմակերպել ձեր ամբողջ խմբակցությունը, ամբողջ խմբակցությանը ուղեկցենք եւ գնաք տեսնեք ձեր աչքերով, թե ինչ աշխատանք է կատարվում այնտեղ։ Դե գնացել եք, տեսել եք, բա որ գնացել տեսել եք, էլ ինչ եք հարցնում։ Իմիջիայլոց Կիրանցի պատի մասին էլ որ հարցնում եք, Կիրանցի պատը ճաքել, այդ Կիրանցի պատը, ոչ մի պատ էլ, նախ շինարարության մեջ պատը կարա ճաքի, բայց այդ ձեր տեսածը, որ դե ես կանգնած եմ, դա պատը չի ճաքել, դա երկու պատերի միացման տեղ է, երկու առանձին պատերի միացման տեղ է, որը ներկվել է, եւ քանի որ արանքում տարածություն կա, ներկն է ճաքել։